խոսանք ոչ միայն մարդու իրավունքների նախարկման մասին, բայց այսօր մենք խոսենք, եթե նաև ժամանակ ունենա, խոսենք նաև ուրեմն ես մոտ 10 պահուց պետական մարմին, տեղային նկարավորման մարմին, ոստիկանություն, դատարան, Այսինքն սեմինարի նպատակը նաև, որ մենք իրավունքներ ինչքան գիտենք, ավելի շատ իմանանք, քանի որ Դիլիջան Յուրիշեգի գրուպ նորաբաց խումբ այնքը, կոչվում է Հայրին, ասենք Դիլիջանի նախաձեռնողների խումբ, սա մեր առաջին մեծ լուրջ սեմինարն է, որ անում ենք, ու լինելու ավելի շարունակական, նմանատիպ սեմինարներ, համերգներ, երիտասարդական խաղարկներ, մենք անպայման կազմակերպել ենք օդակայում ու ձեզ տեղյակ կպահենք։ Դիլիջան Յուրիշեգի գրուպը ստեղծվել է Դիլիջան Նյուզ բլոգի հիման վրա, քանի որ բլոգն ունի կրթության մշակույթի, մամուլի և հասարակականության հետ կապերի բաժին, այս ծրագրի միջոցով մենք որոշել ենք, ուզում ենք ավելի զարգացնել կրթության մշակույթի, մամուլի և հասարակության ոլորտը։ Ներգրավենք ձեզ բոլորիդ քաղաքացիական, իրավական, կրթական և մշակութային բլոգի նախաձեռնություններից։ Հիմա սեմինարի վերջում մենք ձեզ հանձնելու ենք պատվովեր հուշ մասնակցության համար, որ դուք հիշեք։ Հիմա ես կասեմ անունազգանունները, դուք Կիրակոսյան Քնարի։ Նիկոլյան Արմինե։ Կիրակոսյան Նարեկ։ Գրիգորյան Արմինե։ Գրիգորյան Էլեն։ Բաբյան Ամալյան։ Բաբյան Ամալյան։ Արմեն Բաղդասարյան։ Կիրակոսյան Նադեժդա։ Համամյան Էդվարդ։ Հարությունյան Հարություն։ Դարձյան Հայկուրի։